Խաչատրյան Ամանորյա, մի քանի հարց ակնկալում եմ բլից պատասխան, որքան հնարավոր է ապա քաղաքական։ Այս տարվա ձեր ձեռքբերումը, հենց ձեր անձնական։ Կարծես թե հաջողվեց ապրել այնպես, ինչպես ապրել էի մինչև այսօր, դա այսօր շատ դժվար է։ Տարվա բացթողումը, ձեր բացթողումը։ Միգուցե ոչ ամբողջական կարողացա արտահայտվել և խորհրդարանում, և շատ այն տեղերում, որտեղ ես դրա և հնարավորություն ունեի, և ցանկություն ունեի, և կարողություն ունեի։ Տարվա կորուստը։ Դե կորուստը ընդհանուր է մեր բոլորիս համար, երբ շարունակվում է արտագաղթը, և աղքատությունն է շատանում, և մարդկանց կենսամակարդակն է ընկնում, դա բոլորինս։ Տարվա անակնկալը։ Ու կարծես թե անակնկալ չկար, ոչինչ առայժմ կոնկրետ չեմ տեսնում վերը նշվածը փոփոխությունների, կոնկրետ փոփոխությունների ընթարկելու համար։ Ամանորյա սիրած ուտեստ, որը միշտ պետք է լինի ձեր սեղանին։ Լինի էկոլոգիապես մաքուր ցանկացած ուտեստ։ Ամանորյա սիրած խմիչք։ Իմ թորած օղիները։ Ձեր թորած օղիները։ Այս տարին կապիկի տարի էր, ամենամեծ կապիկությունը որը տեսակ 2016 թվականին։ Վիճ վարսությունը իրավ բոլոր վիճակագրական տվյալներով, որին ես անվանում եմ վիճ վարսություն։ 2017 թվականը աքլորի տարի է, կես կատակ կես լուրջ հարցս հումորով ընդունեք, որտեղ երբ եք պատրաստում աքլորանալու և ծուղրուղու կանչելու։ Ծուղրուղու կանչում են հիմնականում խորհրդարանում, մեզ դա է տրված, կստացվի թե չէ չգիտեմ։ Ամանորյա հեքիաթ, որին մինչև հիմա հավատում եք։ Չեմ ուզում, քանի որ սերունդները միշտ վերարտադրվում ու շարունակվում են, չէի ցանկանա ասել, որ արդեն հասու եմ և ձմեր պապին դա մեր մտածածն է։ Շատ լավ, ամանորյա օրիգինալ մաղթանք մեր ժողովրդին։ Դժվար է, բայց հավատալ, որ լավ կլինի։